Te ինչ վրա դարձանք եւ այժմ էլ հեռու չենք գնալու արվեստից, խոսելու ենք դարձյալ թատեր արվեստի մասին, որովհետեւ Գյումրու մտորումների թատրոնը ունի առաջնախաղ փետրվարի 16-ին, 17-ին եւ 25-ին հանդիսատեսի դատին կհանձնվի Հայկազ Հակոբջանյանի Պադվալի Վաղոն հերոսական դրաման, իսկ ավելի մանրամասն կխոսենք մեր հյուրերի հետ։ Սիրով ներկայացնենք մեր տաղավարում են Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Հովհաննես Հովհաննեսյանը եւ դերասան Դավիթ Մարդոյանը, բալի լույս։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ ենք, որ օրը մեզ հետ եք սկսում եւ ինչու որոշեցիք Հակոբջանյանի այս գործին անդրադառնալ մտորումների թատրոնում։ Մենք շատ տարօրինակ գործեր ենք գտնում վերջերս, ուզում ենք մի քիչ տարբերվենք, ավանդական դրամատուրգիա չվերցնենք ու նոր խոսք ասենք, պարզապես, գիտեք, այս գործը շատ շուտ գրված էր ու Գյումրեցու մասին է, Գյումրեցու ֆիդայու մասին է, որը զենք է հասցրել Արևմտյան Հայաստան ֆիդայիներին։ Ես թվում է, որ ժամանակն էր այս նյութի մասին խոսելը, թեմադրել այս նյութը, հանրությանը ներկայացնել այս նյութը։ Վաղուց էիք ծանոթ նյութին, թե փնտրտուքների արդյունքում։ Չէ, չէ, գիտեի նյութը ծանոթ էր, նույնիսկ ինստիտուտում էքսպերիմենտ արեցինք, փորձեցինք մի անգամ թեմադրելու, բայց չստացվեց, վատ ստացվեց, բայց այս անգամ փորձեցինք այլ տեսանկյունից նայել, այսօրվա տեսանկյունից նայել, այսօրվա հայացքով նայել, եւ ինձ թվում է, որ ստացվում է։ Պրեմիերային մնացել է 2 օր եւ ինչ մտորումների մեջ եք նախքան պրեմիերան, պատրաստ է արդյոք կերպարը ձեր ներսում եւ անհանգստությունները որոնք են։ Գիտեք, այս թվով երևի արդեն 10-րդ դերս է, բայց ավելի առանձնահատուկ ձևով եմ մոտենում, որովհետեւ հենց խաղալու եմ Գյումրեցի ու խաղալու եմ այն կերպարը, որը այս պահին մեր ազգին շատ պետքական է։ Այսինքն իմ կերպարը նաև կոչ է, մեր հայ հերոսին վերագտնելու կոչն է, համախմբվելու կոչն է, հիմնական կերպարի եւ ներկայացման ասելիքն է, որ կարողանանք համախմբվել մեկ գաղափարի շուրջ ու չհաշտվենք պարտված լինելու հոգեբանությանը։ Թեման դե հայրենասիրական է ու առանձնահատուկ պատասխանատվությամբ եմ մոտենում, որովհետեւ ամեն ինչ պետք է անենք, որ կարողանանք կոչը հասցնել հանդիսատեսին։ Սա Գյումրու 3-րդ թատրոնն է, չէ՞, եթե հաշվենք այսպես ընդհանուր, եւ նորարական 35 հանդիսատես ընդամենը, այս միջավայրում ներկայացումը բեմադրելու ունի իր առանձնահատկությունները։ Իհարկե, ինքը ներկայացումը գրեթե ինտերակտիվ է, հանդիսատեսը շփվում է դերասանի հետ, դերասանը կարող է կողքին նստել, խոսել, զրուցել, այդ մի քիչ ձևաչափ ուրիշ է, մի քիչ տարօրինակ թատրոնն է, խելագար թատրոնն է, ճիշտ թատրոնն է։ Իսկ մարդկանց համար, ովքեր դեռ չեն հասել նել մտորումների թատրոնում, գիժ ասելով ի՞նչ նկատի ունենք։ Մարդիկան ձևը, մարդիկան որ գալիս են տալիս, մեր տալիջը փոքր է, շատ փոքր է, նայում են ասում են, այստեղ ի՞նչ թատրոն պետք է եղնի օրա։ Եվ ներկայացումը ավարտվում է, չեմ ուզում գնալ, անսպասելի տարօրինակ զգացողություններ արտանում իրենց մեջ, որովհետև թատրոնը մեր ոչ բեմ ունենք, ոչ վարակուրներ, ոչ կուլիսներ ունենք, ոչ մի բան չունենք, պարզապես դատարկ տեղից կարող է ներկայացում սկսվի։ Իսկ նստելու տեղ։ Նստելու տեղ ունենք, իսկ տեղ ունենք, բավական է։ Մենք ասում են կախիչից է սկսվում թատրոնը, կախիչ ունեք։ Կախիչ ունեք, հա, կախիչ ունեք։ Այդ առումով մեր տարածքը, մեր թատրոնը ունի շատ մոգական ազդեցություն։ Իրականում հանդիսատեսը վերջում չի ուզում հեռանալ դալիճից։ Ներկայացում ավարտվում է, Հովհաննեսյանը կոպիտ ասած վերջում փորձում է դուսանել հանդիսատեսին, որովհետև չեն գնում մտորումների մեջ, այո, մտնում են մտորումների մեջ։ Իսկ մտորումների թատրոնը ունի այդպիսի նպատակ կամ ինքն իր առջև դրված հայտ, որ պետք է մրցակցի քաղաքի մյուս 2 թատրոնների հետ, թե այստեղ մրցակցում ենք լրիվ այլ բանի հետ, որը որ դրամատիկ թատրոնը ի՞նչ տեղ ունի, հիմնական տեղում ենք չենք համարձակում դրամատիկ թատրոնի հետ մրցել կամ գային թատրոնները, մենք մեր խոսքը, մեր խոսքն ենք ուզում ասել, նոր խոսք ենք ուզում ասել, փնտրտուքի մեջ ենք, էքսպերիմենտալ վիճակ է, փորձարարական վիճակ է, մենք
Փորձում ենք գտնել նոր թատերաձևեր։ Այսինքն դրա պակաս այնուամենայնիվ կար, կարիքը կար։ Կար, Գյումրիում կար, որովհետև մեր դրամատիկ թատրոնը ավանդական թատրոն է, վարակույրը պատվում է, տալի ջունը ստում է, նայում են ներկայացում, բայց այդ ինտերակտիվ շփումը, հանդիսատես այդ զրուցելը չկա։ Պարզապես դասական, ակադեմիական ներկայացում է նայում, բայց մեր մոտ մի քիչ ուրիշ է, ձևաչափը ուրիշ է, խախտված է։ Եվ հետաքրքիր է, այս ընթացքում արձագանքը հանդիսատեսի մյուս ներկայացումներից տպավորությունը, ձեր տպավորությունը, ինչպիսին է եղել։ Ասեմ, որ մենք տոմսեր չենք վաճառում, այստեղ, այնտեղ, այնտեղ, այնտեղ ծրիչներ չունենք, մեր տոմսերը գալիս են, գնում են, նստում են ներկայացման, արդեն նշանակում է, որ կամած, կամած, կամած թատրոնը ընդունվում է գյումրեցու կողմից, որովհետև գյումրեցում շատ դժվար է բերել թատրոն, ակադեմիական թատրոնից հետո բերել այս ինչ որ էքսպերիմենտալ փորձարարական, դա դժվար է, շատ դժվար է, բայց կամած կամած սիրեցին ու մտան թատրոն, ինքնուրույն տոմս գրեցին, նստան։ Եթե մենք կարող է ունենանք 5 հանդիսատես, 6 հանդիսատես, բաց վաճառքով մենք խաղում ենք այդ ներկայացումը, չենք հանդիսատեսին ասում են, ոյ ներկայացումը չի կարելի, քիչ եք։ Չէ, տնական վիճակում խաղում ենք։ Այո, փոխադարձ կապ։ Հետաքրքիր է, բացի սպասվող պրեմիերայից, ինչ ներկայացումներ ունեք էլի այս պահին խաղացանկում։ Այս պահին ունենք Լորիս Սիսակոն, էլի էքսպերիմենտալ ներկայացում է, փորձարարական ներկայացում է, այս պահին ունենք Անտերերը, այդպեսի պիես կա գրված, ես եմ գրել, հեղինակը ես եմ, այսպես ասած, Աբուլալա Մահարի պոեմի պեմական տարբերակը կա, և շատ ներկայացումներ ունենք, նաև ունենք երեխաների համար։ Թատրոնը ստեղծելիս ինչու է մտորումների թատրոն անվանել այն։ Բայց յուրաքանչյուր հարց մտորումներ առաջացնում, հարցադրում, թատրոնը հարցադրումների շարք է, չէ, որ դու գալիս ես թատրոն, ինչ-որ հարցադրումներ ես փնտրում, պատասխան։ Եվ մենք որոշեցինք մեկ դնել անունը որոնումների թատրոն, հետո ես որոշեցի դնել մտորումների թատրոն, որովհետև թատրոնը այն որոնումները եւս բերում են մտորումների։ Այո։ Դավիթ, որպես դերասան, ինչպիսին է ձեր զբաղվածությունը, բացի մտորումների թատրոնից, այլ տեղեր, այլ համագործակցություններ։ Այո, այլ տեղեր աշխատում եմ, նաև դասավանդում եմ, գյուղում ունեմ թատերական խմբակ, բայց հենց Գյումրու մտորումների թատրոնում կերհագեցած է գրաֆիկս դերերս, ու մի հատ առանձնահատկություն ունի մեր թատրոնը, որ այնքան անկեղծ պետք է խոսես հանդիսատեսի հետ, որովհետև մոտավորապես 1-2 մետր հեռավորության վրա է նստում, ու այսպես ասած ֆիլմային անկեղծությամբ պետք է կարողանաս խաղալ, ու այդ առումով շատ բարդ է մեր թատրոնում աշխատելը։ Այո, եւ թեմական խոսքը, որը որ մենք սովոր ենք թատրոնի մեծ բեմին, դա պետք է ավտոձևափոխվի եւ դառնա ավելի բնական։ Ու ցայնի թրիշկայինություն ապահովելու խնդիր չկա, ու այդ մի քիչ դերասանին սկզբնական շրջանում, եթե ես ավարտել եմ Հովանեսյանի արվեստանոցում, միանգամից այդ տարի Հովանես Հովանեսյանը բացեց մտորումների թատրոնը, առաջին դերասաններից եմ եղել, ու վերջապես երևի վարպետը ասի, որ կարողացան հաղթահարել այդ տարածքում խաղալու խնդիրը։ Կամած կամած դրան դնել։ Ահա, իսկ մյուս ուսանողների հետ կա համագործակցություն, եւ արդյոք երիտասարդ կադրերը, որոնք նաեւ սովորում են այս ընթացքում։ Դեպի թատրոնի դռների բաց են, մենք բոլորին տալիս ենք փորձերի իրավունք, փորձարարական դաշտեր, նրանք դիպլոմային աշխատանքներ թույլ տալիս բեմադրելու մեզ մոտ, այսինքն մեր թատրոնը բաց է, բոլորի դիմաց, բոլորի առաջ, մենք չենք արգելում ոչ մեկին։ Գալիս ես, փորձում ես, խաղում ես, եթե ստացվես լավ, եթե չստացված, ես ինչ մեղքում եմ։ Հրաշալի է, փետրվարի 16-ին, 17-ին և 25-ին կարող եք համենալ Գյումրի նոր ներկայացման պրեմիերային, Պադվալի վաղոն, հերոսական դրամա, Մտորումների թատրոնը։ Շնորհակալ ենք շատ, օրը մեզ ստացելու համար, ներկայացման հաջողություն ենք մաղթում, իսկ մենք սելերոսայտողներ պիտի ամփոփենք առավոտ լուսոն, ձեզոր դորենք մեզ միանալ նաև վաղը ու խնդրենք, որ պայծառ մնաք։ Եվ լավ երաժշտություն լսեք։